Պապին չլավ է տանն ես։ Այսօր մի փոքր շուտ ավարտեցի։ Մի քանի բան կա գրելուս, այլ հիմա տանը կավարտել եմ։ Մի տեսակ ես ինչ-որ բան ա եղել։ Հա, եղել ա, պապ։ Ու ես քո խորհրդի կարիքն ունեմ։ Սեդան ոստիկանությունում ա ու պիտի մնա այնտեղ։ Ինչ? Հա, պապ։ Ռուզանը բողոքել ա Սեդայի դեմ։ Որ առաջ լիներ, ես իմ ձևերով ես հարցերը կլուծեի, պապ, ամեն ինչ կխառնեի իրար, բայց հիմա չեմ կարող անեմ, որովհետև Սեդան կա մեջտեղում։ Մի րոպե, հանգստացի, ամեն ինչ խառնելով չի։ Այդպես ամեն ինչ ավելի ես բարդացնելու։ Դե հիմա դրա համար էլ եկել եմ, պապ, ասա ինչ անեմ, մի բան ասա, մի խորուր տուր, ինչ անեմ, որ օգնեմ Սեդային։ Տղես եկել ես, ան մի հատ աղբորը սուրճ բեր։ Չեմ ուզում, լավ ա։ Ինչ-որ բան ա եղել։ Բսի արեք, դու տեղյակ ես Ռուզանի ինչ ասել։ Դե գիտեմ, որ բողոքել ա։ Պետք է նիշնել, ասում ա այնքան ժամանակ պիտի մնա հիմա Սեդան բաժնում, միջև հետաքննությունը մի բան չպարզի։ Ոնց պիտի մնա բաժնում։ Աստված իմ։ Լավ, մի րոպե հանգստացեք, մի խառնվեք։ Պապ, ես հիմա տեղս չեմ գտնում։ Չեմ հասկանում, թե ինչի ա Ռուզանը Սեդային կասկածում։ Որ ինչ։ Ախր հեչտեղ ինչի կասկածը։ Դե ցավից կորցրել ա իրան։ Պապ, հիմա ասա ինչ կարանք անենք մենք Սեդայի համար։ Չգիտեմ, Արեք ջան, չգիտեմ, ժամանակապետ, որ մտածեմ հասկանամ, կամ ավելի ճիշտ կլինի, որ զանգեմ փաստաբանին, նա ավելի ճիշտ խորհուրդ կտա, քան ես։ Բայց որ բողոք կա ու քնությունը ընդանում, հաստատ դժվար կլինի ինչ-որ բան անել։ Ալեք, հիմա ինչ ա լինելու։ Չգիտեմ էլ, ինձ ոչ մի հարց մի տու, հիմա ես ոչինչ չգիտեմ։ Աստված իմ, արդեն վախենում եմ։ Չէ, այս հենց նես չի ավարտվի, այս խմորը շատ հլ է, ջուր ա խմելու։ Ես էլ եմ այդ վտանգի հոտը զգում։ Դու ուշադիր եղիր Արեգին, լավ։ Չգնա հանկարծ գլխներից մի փորձանք չբերի այդ լակոտը։ Գիտես լսում ա ինձ։ Չեմ հասկանում, ինչի չի պատասխանում։